Խորհրդարանի ընդդիմադիր պատգամավորները վերջին շրջանում հաճախ են խոսում իմպիչմենթի գործընթացի մասին, իսկ հնարավոր է իրականացնել իրավական ու քաղաքական առումներով։ Հայաստանի սահմանադրությունը վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը սկսելու հնարավորություն է տալիս։ Դրա համար պատգամավորների ընդհանուր թվի 1/3 ձայներն են պետք։ 36 ձայն իրավական գործընթացը սկսելու համար, 54 ձայն իրավական գործընթացը ավարտին հասցնելու համար։ Բայց այստեղ կրկնենք խոսքը վերաբերում է բացառապես իրավական գործընթացին։ Քաղաքական գործընթացը, այսինքն առաջին ստորագրությունը, որպես քաղաքական գործընթացի սկիզբ, կարող է տևել այնքան, որքան որ անհրաժեշտ է։ Այսինքն քանի դեռ բավարար թվով քվեները 36 կլինի, 54 կլինի, 107 կլինի, էական չէ որ կան։ Մուտք չեն արվել ազգային ժողովի նախագահի անունով համապատասխան նիստ հրավիրելու պահանջով, ուրեմն մենք դեռ չունենք իրավական գործընթացի սկիզբ։ Սահմանադրագետ Գոհար Մելոյանը եւս համակարծիք է, իրավական առումով բոլոր հնարավորությունները կան, այն գործի դնել է պետք։ Այսինքն պետք է որոշակի համագործակցություն ենթադրվի նաև իշխող խմբակցության մի շարք պատգամավորների հետ։ Անվստահություն հայտնելու եւ հաջողելու ռիսկերը մեծ են, իսկ եթե ուշացած է, գուցե անիմաստ է, ոչ, հնարավոր է։ Կարծիքները շատ են, լուծումը մեկը։ Վլադիմիր Մարտիրոսյանի խոսքով քաղաքական գործընթաց է, որը սկսելու հիմքը 1 կամ 2 խնդրի թերացում չէ, այլ հանցագործությունների փունջ, նախընտրական ծրագրի ամբողջական տապալում ու քաղաքականության ձախողում։ Այլ քաղաքական գործողություն եւ վարժություն հաստատի այս 1 տարվա ընթացքում այլևս չի մնում անելու։ Բացի իմպիչմենտի որպես գործիք կիրառումից, ինչը կարող է բերել եւ կանխատեսելի եւ ինչ-որ չափով նաեւ անկանխատեսելի ընթացքի որպես քաղաքական գործողություն, եւ երկրորդ իրադարձությունը ընտրությունն է, որը որ լավ է, վատ է, հնարավոր է, անհնար է, այնուամենայնիվ անխուսափելի է։ Ընդդիմադիր պատգամավորները համաձայնություն են հայտնել իմպիչմենթի գործընթացն սկսելու համար։ Ժամեր առաջ պատիվ ունեմ խմբակցություններ հայտարարություն տարածել նշելով իշխանափոխության հասնելու համար ամենահավանական եղանակը վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացն է։ Հայաստան խմբակցությունը եւս համաձայնություն է հայտնել միանալ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին, սակայն նշել առկա հնարավորությունները հաջողության հասնելու համար տեսանելի չեն։ Խմբակցությունը կասկածում է նախաձեռնության իրական նպատակների հարցում։ Վլադիմիր Մարտիրոսյանի խոսքով անհրաժեշտ համախմբումն է պակասում, անկախ ներկայացվող պատճառներից։ Անիա Բաղյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։